Հոկտեմբերի 15-ից 16-ը Նինոս Մինդայթի վիրաշտությունը տեղի ունեցավ վոլեյբոլի շրջանային առաջնություն, որը կազմակերպված էր մունիցիպալիտետի մարզադպրոցի կողմից։ Մրցաշարին մասնակցեցին 11 թիմեր շրջանի տարբեր գյուղերից։ Մասնակցում են 11 թիմեր, ինչպես նշել ենք, արդեն շրջանի բաց առաջնություն է վոլեյբոլից, մենք ունենք մարզադպրոցում վոլեյբոլի մարզիչ, ճանաչել աշխատում է, նաև մասնակցում է նրա թիմը փոքր տարիքում, այսինքն կազմակերպել է Նինոս Մինդայի սպորտ դպրոցը, ակնկալիքները մեծ են, սա երևի թե կլինի մեր սպորտ դպրոցի վեճի միջոցառումներից մեկը, կսպասենք նոր տարվան, նոր տարուց հետո սկսենք ավելի ակտիվ աշխատել, ավելի ջանասեր, նաև ուրախալի լուր եմ ուզում հայտնել մարզածեր հասարակությանը, որ մեր ֆուտզալի թիմը 12-11 հաշվով հաղթեց գեներալ թիմին, որը ինչպես գիտեք, մեր շրջանի ֆուտզալի թիմը մասնակցում է Վրաստանի ֆուտզալի առաջնությանը եւ այդ գեներալ թիմը ոչի ընդհանուր հաշվարկով երրորդ տեղով էր գնում, իսկ մեր թիմը վերջի տեղով, կատարեցին մեր տղեկը շատ փալյուն հաղթանակ, զարմացրեցին անգամ ողջ Վրաստանին, ողջ մեր հասարակությանը։ Երկու օրվա թեժ պայքարի արդյունքում եզրափակիչ փուլ դուրս եկան Գամգեոբայի եւ Օրոջալար գյուղի թիմերը։ Ժամը 6-ից մինչև 8-ը մեր մարզադայլը միշտ բաց է։ Թե մեր դպրոցի աշակերտները, թե գյուղի երիտասարդությունը միշտ էլ ստեղ է, մարզիչն է կա Վարազդատ Սահակյանը ու անընդհատ մարզում են։ Է փոխանակ ասենք ուրիշ բանով զբաղվելու թախտախաղ եւ այլն եւ այլն, եթե մարզադայլի ինչի պիտի փակալի, թող բացալի կան մարդիկը պարաբին, սպորտը առաջ տանին, իրենց առողջությունը պաշտպանեն, հիմնականը դա է, բացել կմնա միշտ, մեր սպորտ դայլիճը միշտ պատրաստ է ընդունել, այո, իհարկե նաև մեր տնորենը միշտ էլ աջակցում է այդ բանը։ Եզրափակչի արդյունքում Գամգեոբայի թիմը գրավեց առաջին տեղը, երկրորդ տեղում էր Օրոջալարի թիմը, իսկ երրորդ տեղին արժանացավ Ղոջաբեկի թիմը։ Վոլեյբոլի մրցումները մեր շրջանում միշտ էլ եղել են, այս անգամ էլ ես ներկայացնում եմ երկու թիմով, դպրոցի Օրոջալարի և երիտասարդների թիմը, գոհ եմ իմ աշակերտների մրցումում, իրենց արդյունքներից, գրավեցին երկրորդ տեղը, ցանկալի որ հաջորդ անգամ գրավենք առաջին տեղը։ Այս տարվա մեր երկրորդ անգամն է մասնակցում ենք վոլեյբոլի մրցաշարային, անցյալ անգամ էլ գրավել էինք երկրորդ տեղ, նորից երկրորդ։ Այս մրցումները փողոցից կերում են երիտասարդներին և ցանկալի ավելի հաջողակի լինեն, թե վոլեյբոլի, ֆուտբոլի և սեղանի տենիսի մրցումները միշտ էլ ավանդական մարզաձև են մեր շրջանում։ Հաղթողները պարգևատրվեցին գավաթով և պատվոգրերով կազմակերպիչների կողմից։ Երկու օր համար պայքարից հետո հաղթող թիմ ճանաչվեց Գամգեոբայի թիմը։ Երրորդ տեղ գրավեց Ղոջաբեկի թիմը։ Ձերան մի քանի անգամ, բազմից անգամ ձերան տենիսի չեմպիոն Արամ Բաբոյանը։